Բոլոր երեխաները արտիստներ են։ Խնդիրը այն է, թե ինչպես մնալ արտիստ նաև մեծանալուց հետո։ Պաբլո Պիկասո։ Բարի երեկո։ Իմ հանդիսատես։ Իմ երկրպագու։ Իմ ընկեր։ Եվ նաև կարծում եմ մի մարդ, որը կոչված է ոչ միայն նայել և հաճույք ստանալ այն ամենից, ինչ որ ես եմ անում, այլ նաև քննադատել, երբ որ դրա ցանկություն լինի։ Միջերից ես միշտ հաճույքով, իհարկե դառնությամբ երբեմն, կարող եմ լսել յուրաքանչյուր քննադատություն։ Ինչու՞, որտեղ կարծում եմ անսխալական մարդ չի լինի, բոլորն էլ սխալական, ինչ որ չափով։ Ես էլ կարծում եմ իմ կյանքում բավականին սխալներ եմ գործել։ Ցավոք սրտի դիտողություններ շատ քիչ եմ լսում, ավելի շատ մաղթանքներ եմ լսում, ավելի շատ ցանկություններ եմ լսում և ավելի շատ բարի խոսքեր եմ լսում։ Չնայած դա չի խանգարում, որ ես ինքս իմ նկատմամբ լինեմ բավականի խիստ և բավականի քննադատաբար վերաբերմունք ունենամ իմ յուրաքանչյուր արածի նկատմամբ։ Խաղային տարեր կտրվում է բնությունից, սակայն քչերին է հաջողվում պահպանել ու զարգացնել իր մեջ խաղի արվեստը։ Բարև ձեզ, եթերում է մեկ օր ճանաչված մարդկանց հետ հաղորդաշարը։ 1942 թվականին Թբիլիսիում ծնվեց մի մանուկ, որին ճակատագրով կանխորոշված էր լինել բեմի անմնացորդ նվիրյալ։ Ծնվել եմ Թբիլիսիում, Արտյոմ Քոթանջյանի ընտանիքում, մի մարդ, որը այնքան գրագետ էր, այնքան կրթված, նա ղարսեցի էր, ասեմ, և ղարսի իմ պապենական տոկմա, պապս, Քոթանջյան պապը, վերին աստիճանի հետաքրքիր անձնավորություն է եղել, նույնիսկ խոսքեր կան և պատմություններ կան, որ առաջի եղերնից հետո, ոչ թե 1900-ի թվականի եղերնից հետո, ինքը կարողացավ մոտարապես 15-20 երեխա վերցնել, որբ երեխաներ, և այդ երեխաներին ինքան ճիշտ էր պահել, ինքան դաստիրակաց էր պահել, որ այդ երեխաները ապագայում մեծանալով բոլորն էլ վերցեցին Քոթանջյան ազգանունը, ինձ համար դա մեծ պատիվ է։ Nous récitions des vers groupés autour du poêle en oubliant l'hiver. Թբիլիսիում Քոթանջյանների ընտանիքը ապրեց 4 տարի և 1946-ին տեղափոխվեց Երևան։ Մայրը Սիրանուշը գյումրեցի էր, բժշկական կրթություն էր ստացել։ Հայրը Արտյոմը ծնվել էր Կարսում, գերազանցությամբ ավարտել էր Մոսկվայի կուսակցական բարձրագույն դպրոցը։ Բայց իմ կյանքը Թիֆլիսում շատ կարճ տևեց, որտև այդ ժամանակ նշանակում ստացավ Հայաստանի առաջին կուսակցական կարտուղար Գրիգոր Արտեմիչ Արությունովը, և ինքը բոլոր այն հայերին, որոնց ինքը ճանաչում էր գործով, որոնց ինքը ճանաչում էր անձնական շփումներից, և գիտեր, որ դրանք արժանի մարդիկ են և պիտանի երկրի օգուտ բերելու, ինքը դրանց բոլորին հրավիրեց արդեն Հայաստան։ Այդ մարդկանց խմբի մեջ, այդ թվում, հայրիկս է։ Ռաֆայելի հայրը շատ խոհեմ ու խելացի անձնավորություն էր և ցանկանում էր, որ տղան ճարտարապետ դառնա։ Մասնագիտություն ընտրելու ուղին, սակայն, ճյուղավորվում էր, կամ ճարտարապետական, կամ դերասանական։ Թբիլիսիում ծնված տղան Երևանում սովորեց Վլադիմիր Մայակովսկու անվան դպրոցում։ 8-րդ դասարանում նա հստակ գիտեր, թե ինչով է ուզում զբաղվել և որ ոլորտում աշխատել։
Այդ հարցում ճակատագրական դեր խաղաց ռուսերենի ուսուցչուհին Էլմիրա Արկադիի Մարտիրոսյանը։ Նա առաջինն էր, որ ապագա դերասանին մղեց դեպի թատրոն, սերն էր շնչեց թատրոնի հանդեպ։ Էլմիրա Արկադիևնա Մարտիրոսյանը ամբողջ իր կյանքով նվիրված էր թատրոն հասկացությանը, բայց չէր ստացել կյանքը և ինքը մնացել էր ուսուցչուհի, բայց ինչ ուսուցչուհի, ուսուցչուհի, որ փայլուն գիտեր ռուսական գրականություն, փայլուն գիտեր նաև հայկական գրականություն, փայլուն գիտեր համաշխարհային գրականություն, և այդ ամեն ինչը ոչ միայն փայլուն գիտեր, այլ նաև փորձում էր այդ ամեն ինչը ինչ որ հնարավոր է բոլոր իր սանիկների մեջ ոնց որ ասած տարածեր, մտցներ, վարակեր, և քանի որ ես իր դասարանում էի, բնականաբար այդպես էլ պիտի լիներ, և այն խմբակը, թատերական խմբակը, որը ստեղծել էր Էլմիրա Արկադիևնա Մարտիրոսյանը, հետաքրքիր նվիրներ տվեց ինձ։ Երասանի զարգացման հարցում կարևոր դեր է խաղացել ընթերցանությունը։ Այդ սերը նրա մեջ սերմանել է հայրը։ Ամենակարևոր ժառանգությունը, որ Ռաֆայելը ստացել է հորից, ցանկացած հարցում գրագետ լինելն է։ Պարույս Սևագի առաջին հեղինակային երեկոն էր։ Ռաֆայել Քոտանջյանը երիտասարդ էր, առաջին կուրսի ուսանող։ Սևագի բանաստեղծությունների գիրքը առաջին անգամ դերասանտանն էր հայտնվել հայրիկի շնորհիվ, և առաջինը իրեն էր վիճարկվել ունենալ Մարտա ապի մեջ ժողովածի։ Ամեն մի իր բանաստեղծությունը ոչ միայն բանաստեղծություն, այլ նաև մեծ փիլիսոփայություն էր, և այդ առումով կարող եմ ասել, որ առիթ եղավ ես, երբ որ արդեն Պարույս Սևակ աստիճանաբար դարձավ Պարույս Սևակ, բնականաբար անհատական երեկոյին կազմակերպել ֆիլհարմոնիայում արդեն, և բոլոր արտասանողներին, բոլոր ասմկողներին հրավիրեցին ընտրելու, թե ով ինչ պիտի արտասանի, ես էլ երիտասարդ, 18 տարեկան երիտասարդ, սպասում էի իմ հերթին, որ ես էլ ասեմ ինչ եմ ասում։ Մետաքսե Սիմոնյանը վերցրեց «Մոր ձեռքերը», Վլադիմիր Ավաջյանը վերցրեց «Մի ուրիշ գործ», ես չեմ շուտ «Մարդեր կամ մարդեր», «Մեկ ուրիշը վերցրեց մեկ ուրիշ գործ», և այն ծրագրի ռեպերտուարը, ոնց որ ասած, որ ես միշտ օգտագործում էի, տեսա, որ չկա արդեն որևէ բան, ու սենց շմարած մնամուն ղեկավարը մեր, ասեց Արշակնո, եթե չեմ շփոթում, ասեց «Ռաֆայել, ես գիտեմ, որ դու գիրքը լավ գիտես, ինքդ ընտրի քո հայացողությամբ ինչ կուզենաս արտասանը և արտասանի»։ Ասեցի «Հա», եկա տուն, բացեցի գիրքը, սկսեցի կարդալ, և ընտրեցի մի գործ, որը կոչում է «Նոր ծանոթություն»։ Իզ նման արդյունս միշտ, թե կոզ ուրիշի հատ, բայց իմնս մեջ։ Շատ խորի մաս լաղափար կա այդ բանաստեղծության մեջ, և մի հատվածը տիկնիկի մասին է։ «Ես աչքերս եմ փակում, ես հոգնած եմ, այո»։ Տիկնիկն էլ է հոգնում, երբ ետևից բեմի ինչ-որ թելեր նրան ստիպում են ապրել։ Այդ ապրել է կոչվում «Ինչ իմանամ»։ Ծառերը մարդերին, ծառերը մայթին բազմակենդ է դնում, ունեն ինչ-որ գաղտնիք, որ ես չեմ ընդունում, չներեցեք, գաղտնիքը ընդունում եմ, չեմ ընդունում արգելքն անտեղի, որ միշտ բազմակետ է բազմացնում, ես ժպտում եմ այ, բայց տիկնիկն էլ է ժպտում, երբ ետևից բեմի ինչ-որ թելեր նրան ստիպում են ապրել, դա ապրել է կոչվում, և այսպես շարունակական իր գործը, և ավարտին այսպիսի խոսքեր. «Ես վստահ եմ, որ քո նմանները ինձ կարող են ամեն ինչ անել»։ Նա ինձ ենթադրենք, սպանել,
բայց չեն կարողանա խլել ինձանից իմ ժպիտը։ Այո, իմ ժպիտը, մանավանդ չմոռանաք, որ ժպիտի մի տեսակն է դա, ծաղրացրի, անմահ քմծի ծաղը։ Ես արտասանության հետ գործը պատկերացրեք, բնականաբար 17-18 տարեկան դեռ ոչ հայտնի, ոչ աչքի ընկած ինչ-որ մեկը, արտասանում այդ գործը և ծափարություններ այսպիսիներ, 2-3 ծափ և ավարտվեց։ Եվ պատկերացրեք ֆիլհարմոնիայի դահլիճը, որ բավականին մեծ է, այսպես հրապարակի չափ, ես պիտի անցնեմ առանց ծափարությունների, դեպի դուրս եմ գալիս բնականաբար։ Հիշում եմ այդ ժամանակ տարածված էր խոսքերը, Քոթանջյանը վատ չի արտասանում, բայց շատ վատ է քայլում, դե պատկերացրեք քարացած ոտքերը, որտեղ ծափ չկա, բան չկա, ես ստիպված դուրս եմ գալիս, բայց փոխարենը հենց դուրս եկա, մեկը վարակույրս հենց դուրս բան եղավ, բացվեց և հայտնվեց Պարույս Սևակը, ասեց, այդ ո՞նց եղավ, որ դու դա արտասանեցիր, ասի դե չգիտեմ, ոչ մի տեղ չգնաս, հենց հիմա քիչն եմ, նորից բարձրացա ոթյակ, ինքը ոթյակի սեր նայում էր ամեն ինչը, և բնականաբար ես ոչ մի տեղ չգնացի, երբ որ ավարտվեց երեկոն և արդեն բոլորս հրաժեշտ տվեցին, ես գնացի տուն, ես սկսեցի կարդալ այդ գործը, և զարմանալի հայտնություններ եղան արդեն արտասանած գործը նորից վերհիշելով և կարդալով, ու երբ որ մի քանի ամիս հետո մեզ մոտ եկավ աշխարհի լավագույն տեխնիկ հավարներից մեկը Ֆիլիպ Ժանտիեն, իսկ Ֆիլիպ Ժանտիեն սովորություն ուներ յուրաքանչյուր երկիր, երբ որ ինքը մտնում էր, որպեսզի իր ելույթը հետաքրքիր լինի, ինքը միշտ այդ երկրի, կոնկրետ որ երկիր է ինքը եկել, այդ երկրի ինչ-որ մի գործ էր վերցնում, որ մարդկանց հետաքրքիր լինի, թե ոնց է ինքը վերաբերում նաև այդ երկրի կամ գրականության, կամ պոեզիային և այլ և այլ։ Պարզվեց, որ իրան շատ էր գրավել Պարույս Սևակը և ինքը վերցրել էր հենց այս տողերը։ Մենք ժպտում ենք, այո, բայց տիկնիկն էլ է ժպտում, երբ ետևից բեմի ինչ-որ թելեր նա ստիպում են ապրել, դա ապրել է կոչում։ Պատկերացրեք իմ վիճակը, երբ որ ես նստած եմ դահլիճում և լսում եմ այդ խոսքերը ու ապշում եմ, ինչու, որովհետև այդ խոսքերը կարծես այն ամենի հետ էր կապված, ինչ որ իմ շուրջը կատարվում էր, կամ ես գիտեի, որ այդպես էր, և բնականաբար, երբ որ տեսա, թե ինչպես էր Ֆիլիպ Ժանտիեն կատարում այդ գործը, պատկերացրեք, դատարկ դահլիճ, այսինքն դատարկ բեմ, աստիճանաբար լուսավորվում է, և այդ լույսի մեջ փոքրիկ մարմին, լուսավորությունը մի քիչ հեզետ է ուշեղանում է և հայտնում է դերասան, տեսնում ես կանգնած դերասան, բեմի վրա մենակ, լույսը հեզետ է ավելի է ուշեղանում և նկատում ես, որ դերասանի ոտքերի մոտ ինչ-որ կույտ կա, անհասկանալի մի կույտ, և հանկարծ այդ կույտից բարձրացավ մի գլուխ, տիկնիկի գլուխը, բարձրացավ վեր, խոնարհվեց ձախ, խոնարհվեց աջ, ու հանկարծ նկատեց թելը, որ ղեկավարում էր իր ձեռքը, նայեց վերև, հետո նայեց մեզ, հավատացեք շատ քիչ դերասան կարող եք գտնել, որ ունենա այդքան խոսուն հայացք, ինչպես այդ վարկյանի տիկնիկները, ուրեմն նայեց մեզ, ձեռքերը բարձրացրեց վեր և պատրեց այդ թելը ու փլվեց։ Ֆիլիպ Ժանտիեն կրացա, գրկեց տիկնիկին, շուր եկա, որ գնա, հետո նայեց հանդիսատեսին, կարծես ուզում էր ասել, եթե ես որպես տիկնիկ չեմ ուզում ապրել տիկնիկի նման, բա դու մարդ հասկացություն, ինչպես ես քեզ թույլ տալ լինել մարդկանց ձեռքին տիկնիկ և ապրել տիկնիկի նման։ Հրաշք գործ էր և
ինձ համար շատ հետաքրքիր խորհուրդ ունեցող։ Երևի նման գործերը պատճառ դարձան, որ հետագայում իմ արած գործերի մեջ միշտ անպայման պիտի լինի միտքը, անպայման պիտի լինի գաղափարը, անպայման պիտի լինի ասելիքը, այլապես ինձ հետաքրքիր չի այդ գործը։ Հենց այնպես վեցին մարդկացուլը ծիծաղեցին, չես ուզում, ցանկություն չկա, ինչու, որտեղ մարդ ծիծաղեց, հա ծիծաղեց, հասկանալի է, դա էլ երևի անհրաժեշտություն է, բայց մարդը մի վարկյան հետո մոռանում է դա։ Ռաֆայել Քոթանչյանը իր յուրաքանչյուր կերպարում և դերասան է, և ռեժիսոր, և բացասականը քննադատող սովորական մարդ։ Նրան միշտ հետաքրքրել են այն բացասական կերպարները, որոնք բացահայտում են, թե ինչ է կատարվում մարդու հետ, երբ նա չարանում է։ Դերասանի կերպարները կարող են լինել շատ մարդկային ու դրական, բայց ունենան նաև բացասական նշաններ։ Նա կարող է շատ լավ մարդ լինել, բայց արտաքինով ահավոր կերպար։ Ռաֆայել Քոթանչյանը հմտորեն կարողանում է առանձնացնել իր անձը իր իսկ կերտած կերպարից։ Նա այնպես է մատուցում իր բացասական կերպարը բեմում, որ հանդիսատեսը հավատա և ատելությամբ լցվի նման մարդկանց հանդեպ, այդպիսով ցույց տալով իր անձնական կարծիքն ու վերաբերմունքը դեպի ստորությունն ու տգիտությունը։ Հիշում եմ, երիտասարդ ժամանակ մոտեցավ մի լրագրող, ինձնից ինտերվյու էր վերցնում, և ասեց, իսկ դուք ինչպես եք մտածում հանդիսատեսի հետ հարաբերությունը, ասեց, այնպես պիտի անեմ, որ անպայման հանդիսատեսի մոտ առաջանա կատարսիս, այսինքն հին հունական մտածելակերպով, կատարսիսը դա ինքնամաքրում է։ Եթե արվեստը չի ծնում ինքնամաքրման պահ, այդ արվեստը գոյություն ունենալու իրավունք չունի, ըստ իմ կարծիքի։ Եվ կարծում եմ, որ այդ լրագրողի ամենամեծ խալը, ասեց, Քոթանչյանը մտածում է այնպիսի գործունեություն ծավալի, որ հանդիսատեսը միայն ուրախանա, և այդ ուրախ ինքը դուրս գա, և ոչ մի հոգս չունենա, ոնց կարող չունի։ Ես հակառակը, եթե ասում եմ, նորից մարդկանց մեջ ծնվի այդ ինքնամաքրման կատարսիսի զգացողությունը, արվեստը ինձ համար գոյություն չունի։ Եվ առ այսօր կարող եմ ասել, որ կերպարները, որոնք ես խաղացել եմ, միշտ ունեցել են այդ կատարսիսի պահը, և դա է ինձ հետաքրքիր դարձնում որպես և դերասան, և որպես անձնավորություն։ Ռաֆայել Քոթանչյանը երբեք մեկ դերի պատանդ չի եղել։ Իր խելահեղ տաղանդի շնորհիվ նա մարմնավորում էր հաճախ միմյանց հակասող կերպարներ, ինչը կարող էր կոնֆլիկտային իրավիճակներ ստեղծել։ Քոթանչյանը, սակայն, կերպարանափոխության վարպետ է, և կոնֆլիկտայնությունը երբեք չդրսևորվեց նրա կերպարներում։ Ինձ համար երբեմն լինում են շատ անսպասելի բաներ, որոնք նույնիսկ ես, այսքան մեծ փորձ ունենալով հանդերձ, ընկնում եմ խաբուսի վիճակի մեջ։ Այդպես եղավ, երբ որ ինձ առաջարկեցին խաղալ Գուրգեն Գասպարյանի կերպարը Դաշտադեմ ներկայացման մեջ, Գևորգ Գևորգյանի, Դաշտադեմ ներկայացման մեջ, Գևորգ Գևորգյանի գործի մեջ, այդ Գուրգեն Գասպարյանը մի անձնավորություն է, որ պատերազմի ժամանակ ինքը գնաց ճակատամարտ, թեթև վիրավորվել էր, իրան ոնց որ ասում են կամիսավատ են անում, այսինքն հնարավորություն տալիս հետ գալու, և ինքը վերադառնալով գյուղ, փոխանակ այդ կյանքի փորձություններից
բարիանալ, խելոքանալ, լավ մարդ դառնալ, հակառակը, սկսեց բոլոր պատերազմից ուրիշ վերադարձողների վրա նամակներ գրել, բանսարկություններ, անոնիմ կաներ գրել, և այդ մարդկանց ճակատագրի հետ խաղեր խաղալ, որտեղ այդ մարդկանց միանգամից աքսորում էին դեպի Սիբիր, և ինքը այդ մարդկանց ճակատագրի հետ դաժան խաղ խաղաց, և քանի որ դաժան խաղ խաղաց ոչ թե մի հոգու համար, այդ գյուղի գրեթե բոլոր հերոսների նկատմամբ ինքը այդպիսին էր, պատկերացրեք գյուղի վերաբերմունքը նրա նկատմամբ, մարդիկ ոնց որ ասած, եթե հնարավոր լիներ, չոր կբանան, ասեմ, վայ, թաղեմ բոյետ և այն և այն, բայց զարմանալիորեն ինքը ապրում ու ապրում էր, ուրեմն այդ շրջանում, ոնց որ ասած, քանի որ ես բավականի աճախ գնում էի հյուրախաղերի, այդ շրջանում, երբ որ ներկայացում էինք խաղում դաշտադեմ, զուգադիպեց, այն հյուրախաղերի էին գնում, բայց ուր էլ գնում էինք, մեկը մոտենում էր ինձ, ասում էր, պարոն Քոթաջյան, այն ժամանակ ընկեր է, ընկեր Քոթաջյան, շատ եմ խնդրում, եթե կարող ես, այսօր արի անպայման մեզ մութ հյուր, ասում ինչի, ասում ամ մերս ասել է, առանց Քոթաջյանի տուն չկաս, կամ ասենք, հայրիկը ասել է, Քոթաջյանին կվերցնես ու կգաս, ու երբ որ հերթական անգամ բնականաբար ընդունեցի հրավերքից, դա ինձ համար միշտ հաճելի էր շփվել հանդիսատեսի հետ, ոչ միայն ես բեմում ինքը դալիճում, այլ մարդկային հարաբերությունների մեջ, ասեցի, մայրիկ ջան, այդ որ ուզում է իր անպայման ինձ տեսնել, ինչի իր ուզում տեսնել, ասեց, Բալա ջան, ասեմ, մենք բոլորս ահավոր ատելով ատում էինք այդ Գուրգեն Գասպարյանին, այսինքն Գուրգեն Գասպարյանին նման մեկը կար, Սուրբ Խեչյան էին ասում, ասում է, բոլորս մտածում էինք, թե երբ է այս Սուրբ Խեչյանը մեռնելու, Գյորբա Գյորլնելու, պրծնենք դրան, արա ասում ես, հակառակ եղավ, մինչև 90 քանի տարեկան ապրեց, առոք փարով, մի օր գիշերա, գլուխը դրեց բարձին, քնեց ու չզարթնեց, այս Սուրբի մահով մահացավ, ու մենք մտածում ենք, երևի Աստված չկա, որ այս մարդու փոխանակ դաժան պատիժ, դա սենց նորմալ մարդկային մահ նվիրեց այս մարդուն, բայց երբ որ տեսակ որ ներկայացում է, ես հասկացա, ուրեմն ներկայացման ավարտին մեր այնպիսի տեսարան կա, որ ամբողջ գյուղը հրավիրված է ինչ-որ մեկի հարսանիքին, իսկ բնականաբար Գուրգեն Գասպարյանին չեն հրավիրում, իսկ Գուրգեն Գասպարյանը լինելով շատ կոպիտ ասած աներես և զզվելի մարդ, պետը ձեռին սնտամտած ֆրշարում ընդակ են հույսով, որ մեկը կհրավիրի էր գյուղը բոլոր դեպքերում իրար այդ շփում ուներ, բայց ոչ մեկը չի հրավիրում, ինքն է երևի թկածը մի խոյից դուրս չեն անի, ուզում ա ներս մտի, փոքր երեխա 2-3 տարեկան գալիս շեղ դուռը փակում ա, և ես Գուրգեն Գասպարյանը շուղա գալիս է, զարմացես ինձ նայում ա, ասում ա, այդ աչկերի մեջ այնքան մենակություն կար, այնքան երևի չեմ ասի զղջան կար, բայց մի անգամից երևի իր կյանքը անցավ իր դիմացում, ասում ա, և մենք հասկացանք, որ իր պատիժը իր մենակության մեջ ա, և դաժան պատիժը դա, ուզում եմ ասեմ, տեսեք մի կերպար, որը պիտի որ հերթական կերպարներից մեկը լիներ, ինձ համար դարձավ կերպար, որը ասելիք ունի, ու շատ հետաքրքիր ասելիք ունի, և այդպես իմ կյանքում կարող եմ ասեմ, որ շատ ու շատ կերպարներ հետաքրքիր են, նաև նրանով, որ ոչ միայն ինձ են հետաքրքիր, հետաքրքիր նաև իմ հանդիսատեսին, ինչու, որտեղ հենց այնպես չեմ ասում, հենց այնպես չեմ անում, դա անպայման պիտի ինձ ինչ-որ մի տեղ ոգևորի իր ասելիքով, իր մտքով, իր գաղափարով։
Երևանի գեղարվեստատերական ինստիտուտում դերասանի վարպետություն ուսանելիս արդեն նրան շատ էր հետաքրքրում նաև ռեժիսուրան։ Հետագա դերասանական կենսագրության ամբողջ ընթացքում էլ ռեժիսուրան մշտապես ուղեկցում էր նրան։ Յուրաքանչյուր դեր կատարելիս Ռաֆայել Քոթանչյան դերասանի խաղին մշտապես հետևում էր ռեժիսոր Ռաֆայել Քոթանչյանը, հաճախ խորհուրդներ տալիս, երբեմն նույնիսկ պարտադրում այս կամ այն կերպ խաղալ։ Նրա կարողությունները ցայտուն իրացվեցին ռուսական և ուկրաինական ֆիլմերում։ Դա հայ կինոյի բացթողումներից մեկն էր։ Մեր կինոյում բացառություն է կազմում «Տղամարդիկ» ֆիլմը, որում Էդմոնդ Քյոսայանը կարողացավ լրացնել այդ բացը։ Թատրոնը մեր ժողովրդի պատմական ընթացքի մշտական ուղեկիցն է։ Ռաֆայել Քոթանչյանին իր զգացմունքները պետք չեն, եթե զգացմունք չեն առաջացնելու հանդիսատեսի մեջ։ Նա նորարարություններ ստեղծող դերասան է, որը բերում է իր միտքը ու ճաշակը և հրաժարվում մաշված կրկնատիպերից։ Ռաֆայել Քոթանչյանը պնդում է, արվեստում չի կարելի պատճենել։ Նա սխալներից հետևություն անող անձնավորություն է։ Նրան բնորոշ են դրամատիկական զսպվածությունը, հոգեբանական խոր վերլուծությունը, խոսքի նուրբ հղկվածությունը։ Նրա ստեղծագործական հաջողությունները պայմանավորված են իր արվեստի ինքնատիպությամբ, նաև արտիստական հատուկ համարձակությամբ։ Շատերին կհետաքրքրի իմ գրքի անվանումը Նոնֆինիտան եւ ինչ կապ ունի Նոնֆինիտան Ռաֆայել Քոթանչյանի հետ։ Ես բացեմ այդ գաղտնիքը այն ընթերցողների համար, ովքեր դեռ չեն կարդացել իմ գիրքը։ Նոնֆինիտան խախտում է իրականի սահմանը, որտեղ իշխում է երևակայական տարը։ Նոնֆինիտան իտալերեն նշանակում է անավարտ, չվերջացած աշխատանք, որը հնարավորություն է տալիս յուրաքանչյուրի մոտ ձևավորել իր սեփական երևակայությունը։ Իսկ Ռաֆայել Քոթանչյանը իր դերերով կարողանում է տպավորություն գործել, իր դերերից հետո նա թողնում է կրկին հանդիպելու սպասում, յուրաքանչյուր հանդիսատեսի մոտ երևակայություն է ձևավորվում։ Անցած ուղուց դերասանը գոհ է, սակայն դա դեռ վերջը չէ։ Նա ունի շատ երազանքներ, գաղափարներ, որոնք դեռ պետք է իրականացնի։ Այսօրվա համար այս կանը հետևեք մեր հաղորդումներին, իսկ ես հրաժեշտ եմ տալիս ձեզ։ Մինչ նոր հանդիպում։ Հիմա ես մոտենում եմ մի պահին, որը կարող եմ ասել, որ ինձ համար շատ հետաքրքիր է, որտեղ վերջի շրջանում, քանի որ ես չեմ կարող առանց բեմի ապրեմ, իմ ելույթների ժամանակ այսպես է, համերգը կառուցված է այսպես, ելույթ եմ ունենում ես, հետո իմ որդին, Մայքլ Քոթանչյանը, հետո էլի ես, հետո Մայքլ Քոթանչյանը, և ինձ շատ հետաքրքիր էր, որ երկու գործ ավելացան այդ ցանկին, որոնց հեղինակը կոնստնա, ոնց որ ասում են, մեր լավագույն կոմպոզիտորներից մեկը, որը գրեց արտիստը գործը, որը գրեց է կենսագրականը իմ մասին, նույնիսկ ընդեղ տեսարաններ կա, երբ որ ես հուզվում եմ, հետո դուս եմ գալիս չեքանշանը պրես, հետո դուս եմ գալիս ծափահարությունների և այլ, ու երբ որ այդ գործը մենք կատարեցինք առաջին անգամ, երկրորդ, երրորդ, ու բան արդեն շատ ենք խաղում, ես ասեցի կոնցի Արտուր, ասեցի Արտուր, դու ինձ ասա այդ գաղտնիքը, կա իսկապես 7-րդ նոտա թե չէ, ասեցի չեմ հասկանում ինչ նկատի ունի, դե դու գիտեք կա 25-րդ կադր, հասկացի չէ, ասեցի գալիս է մի պահ, այդ նոտան երևի հնչում է, և ամբողջ դահլիճը ոտքի է կանգնում, խոնարհվելով և ծափահարելով Ռաֆայել Քոթանչյանի
որպես արտիստ ես դեպքում։ Դու անհանգիստ, բեմը քո պատրաստ է անթերի, դես կսիր արտիստ, դանիջի լույսերն է մեղմարում, բեմ ես բարձրանում, ու նրանով շունչ տալիս։ Իմ հանդիսատեսը, որը կարծում եմ, իմ կյանքում մինչև վերջի րոպեները գոյություն կունենա, այլապես ես գոյություն չեմ ունենա։ Եվ իմ կյանքը կառուցված այդ այդպես, ես կամ, քանի որ կա իմ հանդիսատեսը, և քանի որ իմ հանդիսատեսը կա, ես կամ։ Շնորհակալություն, շատ հիշատ։ Չերուտես, ծապեր մեն անդատար, մենք իզ ասում ենք, շնորակալ ենք, որ դու կաս, դու կաս, շնորակալ ենք,